Գաղտնիքների գիրք 3 Եղլս Բեկորներ 10 մ չափի երկնաքարեր ճակատագիրը բացահայտված է 4։ Spirit-ը հրապարակել է նոր լուսանկարներ, որոնք ցույց են տալիս, որ 3 Ետլայզը շրջապատող գազն ու բեկորները մոտավորապես 350 000 կիլոմետր տրամագիծ ունեն, ինչը ավելի մեծ է, քան Լուսնի Երկրի միջ եղած հեռավորությունը։ 2025 թվականի հոկտեմբերի 3-ին Մարսը ծածկվեց թունավոր ցիանիդ գազով, հարվածվեց 3 Ետլայզից եկող նիկելի երկնաքարերով։ NASA-ն մթնեցրեց տեսանյութը, ծանուցում տրամադրելով 3 Ետլայզի Մարսի վրայով անցման գրառումների դասակարգումից մի քանի օր անց։ Spirit-ի կողմից 3 Ետլայզի շրջակա գազի բեկորների սպեկտրոգրաֆիկ պատկերները ներկայացվեց մի հոդված, որտեղ նշվում էր, որ դրանից արձակվող փոշին չէր կարող շարժվել կիսաստղի նույն արագությամբ, անհրաժեշտ կլիներ, որ փոշին 10 մ կամ ավելի մեծ չափի երկնաքարեր լինեն։ Երկիրը գտնվում է բեկորների հետքերում, երկու ափերին էլ երկնաքարերի պայթյունների մասին հաղորդագրություններով, իսկ ներկայիս դիտարկումները ցույց են տալիս, որ մեծ արագությամբ բախվող մասնիկների չափերը կարող են գերազանցել գնդակի չափերը։ Պետք է սպասել, որ ամերիկյան մայրցամաքը 2026 թվականի մարտին կենթարկվի թունավոր նիկելային երկնաքարերի ազդեցությանը, հնարավոր է ազդեցություն ափից մինչ մայրցամաքի կենտրոնը արմտյան ափին գտնվող կղզիները։ Բաժանորդագրվեք Գաղտնիքների գրքին մինչ 2026 թվականի փետրվարի 14-ը ստացեք տվյալների վերլուծություն, որը կտա պատկերացում այս բեկորների թունավորության հնարավոր հետանքների, ազդեցությունների նախազգուշացումների մասին։ Կյանքի գրքի նախադրություն ճակատագիր 2, դերը կարելի է գտնել կրոնում։ Քանի որ նրանք չգիտեն, որ կարող են երալ ժողովի հանրային լուսանկարներում։ Հետանքները նկարագրված են գրավոր խոսքով, շատերը հավատք են դրսորում, բայց առանց էության նրանց ջանքերը ապարդյուն կլինեն, քանի որ նրանց նշանները իրենց ճակատագրի ապացույցն են։ Հիմարություն է մտածել այն մասին, թե ինչ են նրանք կամ նրանց նմանները պնդում, քանի որ ապացույցները ներկայացնում են նրանց կատարած ընտրությունները։ Ստացեք հատուկ առաջարկը։ Անվճար ծրագիր։ Փոխեք ձեր ճակատագիրը։ Բաժանորդագրվեք մինչ 14.02.2026 թվականը ստացեք Գաղտնիքների գիրք, կյանքի գիրք դրվագը միայն բաժանորդի համար, օգտագործեք անվճար ծրագիրը լուսանկարչական ապացույցներ ստեղծելու համար, որոնք կբացահայտեն ձեր ճակատագիրը։ Հետազոտությունը ճանաչված կրթական 501 (c)3 հանրային 170 բարեգործական կազմակերպություն է, բոլոր եկամուտները կառավարվում են տնօրենների խորհրդի կողմից ուսանողների օգտին։